Հայրենիքը հողն է միայն։ Ուզում եք ոսկյա քարտեզ ունեցեք, ադամանդե գլոբուս Երևանը վրան, Հայաստանով։ Եթե ոտքիդ տակ հող չունես, հայրենիք չունես։ Միշտ կրկնում ենք, ծրագիր ունենանք, ծրագրով չեն անում դա։ Բաներ կա, որ ոչ մի ծրագիր պետք չի։ Այստեղ ինչ ծրագիր է պետք, տունը կառուցել ենք, մնում է տանիքը դնի եւ ապրի։ Ինչ ծրագիր է ուզում որ լինի։ Ու մի այստեղի ծրագիրը միայն հայ լինելն է եւ ըմբոստ հայ լինելը։ Եթե հայ տղամարդը զինվոր չէ, ինձ համար ոչ մի կոպեկ չի ներկայացնում որպես արժեք։ Ղուրանում է գրված այդ իրենց ավանդույթը, որ երեխայիդ տուր թող սպանեն, բայց հողդ մի տուր։ Եւ բացատրում են, որ երեխան նորից կունենաս, բայց հողը, եթե տվեցիր, այլևս չես ունենա։ Ուրեմն այդ գաղափարախոսությամբ իրենք հիմա էլ են ղեկավարվում դրանով։